Es sind Charity. Donc, ես ձեզ խոստացել էի, որ մեկ էլ ես դասին ուղղակի իրոք վախենում եմ, որ բան կլինի, շատ կլինի, կխառնեք, մե բուն, այլի գնում ենք, ասում եմ ձեզի, ես դասին ես մենք խոսելու ենք իրար հետ այդ բաների մասին, հա, 37 րոպե, 8 րոպե է մնացել արդ, 8 րոպե ունենք դար, օքե, ես դասին խոսելու ենք մենք սետի մասին, սը կրեյոն, set armoire, ce livre, տասնինը 54-ը, ok, մերսի լուսինե ջան, ուրեմը նայք, այս մեր սն, որ ռուսմն մա 8 րոպե, բասավա, հագին ժամանակ ունենք, սն, այս մեր, ոնց էին ասում սրան հայրեն, այս, այսը հիշում եմ, բայց հայերենի քերականության մեջ, էդի ինչնա, չեմ հիշում, երեխեք մոռացա, թռավ ուղեղիցս, Voilà. Voilà. Article démonstratif. Tout ça. Adjectif démonstratif. Bon, ce mi-e și mereu, în franceză nu mi-e asumen adjectiv demonstrativ. Tout ça, dragan, ața caner, e te tens tarkmanem, but haier nu m-a stat uriz de vei nasum. Uremen. Ուայժ քրոասենսա ցուցադրական թե ցուցական ածականներն են ապրեք մերսի դոնք ուրեմն ունենք սն սետ տեսեք գնում եմ դերանունները վալա մերսի ալինա ջան ունենք ս սետ սետ մեկել սե վալա այս նայեք ս սետ սետ մեկել սե սաղ սեյա գնում Ուրեմն, սն ու սետը, այս երկու հատը, այս, ս, այս երկու հատը, սն և սետը, սրանք մեր արական սեռի ծուցադրական ածականներն են, հա, ծուցական ածական, դերանուններն են, ու դերանուն չեն, ածականներ են, աջեկցիվ, բոն չեմ հիշում, չեմ հիշում, պիտի նայեմ, չեմ հիշում, դոնք դուքու, ես սն ու սետը, այսինքն, ինչ է նշանակում արական, սրանք այդ նույն վերադառնում ենք մեր այդ մոնտոնսոնի հիմքին, բարևել են, ծավա, հաջողել են, վերադառնում ենք մեր այդ մոնտոնսոնին, այսինքն, եթե մեր գոյականը արական սերիա, Ուրեմն, մենք օգտագործում ենք սն, միայն սն, այս սն ենք օգտագործում, այս սն, եթե մեր գոյականը ս լիվրը, օրինակ, այս գիրքը, բարև Լունա ջան, եթե մեր գոյականը արական սեռի է, հիմա ուշադրություն, եթե մեր գոյականը արական սեռի է, բայց ինքը սկսվում է ձայնավորով, օրինակ, ապարտեմոն, բնակարան, կվարտիրան, ան ապարտեմոն, էդի գրվում է ինքը արական սեռի գոյական, բայց սկսվում է ձայնավորով, այով, դրա համար մենք այդ ժամանակ օգտագործում ենք սեյտեն, Ռիմա ջան, խնդրում եմ, արի դու մի գրի, հա, ես կբացատրեմ, իրոք հավատա շատ ուրախ եմ, որ գիտես շատ, ուղղակի, որպիսի մյուսներին հասկանալի լինի, լավ ինչ եմ բացատրում, Ռիմա ջան, Սետ տապախտումա, սպասի, կբացատրեմ, կվերջացնեմ, օրինակների ժամանակ, նոր սենց հուպ տված գրի։ Սետ տապախտումա, դոնք այս բնակարանը, պարզը չէ, եթե մենք ունենք արական սեռի գոյական, այդ գոյականի դեպքում մենք օգտագործում ենք ս adjective, demonstrative, ցուցական, հացականը, շկխա, մե բանի, այ, Հայաստանում դաշ չտալու արդյունքնա, իսկ բանը, իսկ եթե մեր գոյականը հանգարծ կսվում է ձայնավորով, ուրեմն մենք պարտադի դիմացը դնում ենք մի հատ տը, սետ, այսինքն, ոնց որ նոր օրինակը բերեցի, սետ տապախտման, Ռիմայի օրինակից էլ օգտվենք, ան ալբոմ, ալբոմ, մեր սովորական գրքերի, բաների, նկարների ալբոմը, իսկ երբ որ մենք պետքա ցուցադրական է տաբան ու օգտագործենք, adjective demonstrative-ն օգտագործենք, մենք ասում ենք set
album, որովհետև իրանց մոտ հնչողականությունը պահելու խնդիր ունեն։ Եթե մենք հանդիպում ենք Ö-ի, ձայնավոր Ö-ի, դառնում է S sen, օրինակ ասենք c'est moi, այդ դեպքում չենք ասում set, այլ այդ s-ն սրվում է, դառնում է վերևում apostrof, այսինքն դառնում է sens. Se, sa, e, se, sa, e, լավ, նույն սնա, մենակ էստեղ ավերացել է մեր e օժանդակ բայը, ու ոչ թե t մասնիկ t-նա եկել ավելացել s-ի պոչին, այլ մեր n փախել է դառել ստորակետ, այսինքն երկու e երբ հանդիպում են իրար, այդ e-երը իրար հետ յոլա չեն գնում եւ դառնում են, դառնում է մեկը ստորակետ, վալա, էդի տենց, իքականի դեպքում շատ ամեն ինչ ավելի պարզ է, ավելի հեշտ է ու ավելի գեղեցիկ, ինձ թողներ են թամարդիկ, բայց ոնց որ բոլոր կանանց դեպքում միշտ ամեն ինչ ավելի հեշտ է, իքականի դեպքում մենք ունենք set-ը եւ վերջ, այսինքն գրում ենք մեր համար set, ռոբ, օրինակ այս զգեստը, վոլա, ու մենք ունենք արդեն մեր բոլոր իքական սեռի գոյականների դիմացը օգտագործում ենք set-ը, այս, այս զգեստը, set armoir, այս պահարանը, արտակ միասը, էլ ինչ ունենք իքական սեռի, որ կարանք ասենք set voiture, այս մեքենան, նոնք ինչը set fleur, այս ծաղիկը, ինչը որ ածակ իքական սեռի է, միշտ օգտագործում ենք set-ը, ուրեմն sen, այս sen, այսա, սեցում են այս շապատ, այո, Սոֆանա ջան, սեն օգտագործում ենք հոգնակի դեպքում, սե ռոբ, այս շորերը, սե ստիլո, այս բաները, սե ստիլո, այս գրիչները, բայց նայեք, մի հատ խնդրում եմ մի բանի ուշադրություն դարձրեք, նայեք, գրելու ժամանակ կամ խոսելու ժամանակ չեք զգալու այդքան տարբերությունը, կարակ ասեք սե ու բրծնեք, բայց գրելու ժամանակ կարակ ուշադրություն դարձնեք, մենք ուրեմն ունենք սե եւ մեկ էլ ունենք այսենց սե, այս մեկը տեսեք, երկուսն էլ դուքու հիմա անցել ենք, հիմա ես կուզեմ, որ ասեք ինձ երկրորդ սեն որն էր, երկրորդ սեն ինչեր նշանակում, այդ մի անգամ բարևել ես արդեն, այս քը կարաս գնաս ինձ իմ ժամացույցը բերես, խոհանոցում եմ դրել, համել ժամակը տեսնեմ, ուտսի, կարաս ասես ժամակը, ժամը 8:01, օքե լավ, հլի ժամանակ ունենք, հլը մի հատ կասեք, խոհանոցում են լվացանի վերևը դրել եմ, սա մոնտոն սոն, այո, մետ է սեի, այո, Մկրճան ջան, ճիշտ ես ասում, մետ է սեի սենա, ապրես, ճիշտ ես ասում, վան, ես չգիտեմ, դու տենց էիր գրել, թե չէ, որտև գրածիցը տենց չի մնացել, սեպագավ, ինքը ինձ տալու է արդեն վարկյանները մնաց տալու է, մետ է սեի այդ սենը, այսինքն իմքո նրանը, այսինքն մենք ունենք երկու հատ սե, որ արտահայտում են, մերսի, ունենք երկու հատ սե, մեկը ուրեմն, բայց խեղ, մեկը ուրեմն օգտագործում ենք այս ասելու դեպքում, այս, մյուսը օգտագործում ենք իր ասելու դեպքում, իրա, ոչ թե իր, այլ իրա, ստեղ դիկլը սե, ժեն, սե, շպ, վալա, ապրես հարություն ջան, սժը վիդիո, ստեղ դիկլը սե, ժեն, սե, շպ, վալա, C'est très bien. Chaque օրինակներ ես բերեմ. Ce jeu. Այս խաղը, cet article. Ses parents. Voilà, ses parents. Լինում է իրա ծնողները, բայց եթե դու հանգարտ այդ սեի փոխարեն, Սոֆանա ջան, օգտագործես մյուսն, այսինքն մեր ռուսերենով ասած սն օգտագործես, այդ ժամանակ արդեն երեխեք ջան, ժամանակը վերջանում է, օքեյ, չնայած ինքը ինձի հլը չի տվել, ինձ թվում է ես երևի մի երկու րոպե ուշ եմ մտել դրա համար, բայց եկեք սենց անենք, ես հիմա բան անեմ,
դուրս գամ, որ կարողանամ գրան անրեժիստրի անեմ, պահեմ ես դասը ու հետ միանանք, որ շարունակենք մեր քննարկումը, որ մի հատ ավելի լավ նստացնենք ժխտականը եւ այս մեր ցուցական դերանունները, եթե ուզում եք։ Ճիշտ արեցիր Հարություն ջան, ակնոցները դիտեղին էր։ Բո, ալե գնացի, գալիս եմ։ Գնամ մի հատ անրեժիստրի անեմ սա ու հետ եմ գալիս, թույլ չի տապխե։ À tout de suite.